Հարև ձեզ, Արեմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի ամառային համալսարան։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանակիրով Արարատ Միրզոյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար։ Լույս տեսած է օդարախբյուրները Հայաստանի եւ հայերու մասին Մադենաշարի 20-րդ հադորը։ Թուրքական ինքնաթիռները Սինջարի մեջ ռմբակոծեր են հիվանդանոցմը։ Ախալքալաքի 3-րդ դպրոցի նորոգվելու աշխատանքները ավարտին կհասնին։ Արեմտյան Հայաստանի Մարաշի 40 քարանցավներուն մեջ սկսած են հնագիտական բեղումները։ Արցախի մեջ կմեկնարկվի գայձեր ռազմամարզական ճամբարի հերթական փուլը։ Սեպտեմբերի 2-4 տեղի ունենա Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի ամառային համալսարանի դասընթացները։ Ձրագիրը հետևյալն է. Ամառային համալսարանի Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդ, առաջին օրը 5-7 սեպտեմբերի 2-ը։ Պետության անհրաժեշտության մասին Հանրային Փեմեն հանդես կուքագիլեր Մոգարամանյանը, մեր իրավունքներու ապահովությունը Արմենակ Աբրահամյան, Արեմտյան Հայաստանի պետության պատմական սահմանադրության գործընթացը Լիդիա Մարգոսյան, երկրորդ օրը ուրբաթ սեպտեմբերի 3, Արցախյան պատերազմի իրավական հարցը, Արցախ Արեմտյան Հայաստանի շրջանակներուն Գիլեր Մոգարամանյան, Արմենակ Աբրահամյանի Արցախյան պատերազմները, Արցախը անոր դարացնու ինքնորոշումը Լիդիա Մարգոսյան, երրորդ օրը շաբաթ սեպտեմբերի 4, Արեմտյան Հայաստանի մասնակցությունը միջազգային ոլորտին, առաջին պատերազմ եւ Արեմտյան Հայաստան Գիլեր Մոգարամանյան, Արեմտյան Հայաստան եւ Փնիկ ժողովուրդ Արմենակ Աբրահամյան, Արեմտյան Հայաստան եւ միջազգային գազմագերպություններ Լիդիա Մարգոսյան, սեպտեմբերի 2, 3 եւ 4 ամենօր գսկսի ժամը 9:30-ին, Արեմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Լիդիա Մարգոսյան, Գիլեր Մոգարամանյան, Արգենտինայի մեջ Արեմտյան Հայաստանի Հանրապետության հյուբադոս, Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան։ Ուղիղ միացում զումով ID եւ քաղաքնի կոդը դեղատրված է մեր գայքին։ Գրանցումները կընթունվին հղումով, որը դեղատրված է մեր գայքին։ Մոդերատոր Լեոնարդո Բասմաջյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրամանակիրով Արարատ Միրզոյանը նշանակված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար։ Այս մասին տեղեկացված է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնական գայքով։ Հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը համացայն սահմանադրության 150-րդ հոդվածի Արարատ Միրզոյանին նշանակել արտաքին գործերու նախարար նշված է հրամանակիրին մեջ։ Մադենաթերանի գիտական խորհրդի որոշումով լույս տեսած է օդարախբյուրները Հայաստանի եւ հայերու մասին Մադենաշարի 20-րդ հադորը, որտեղ լուսափանված են 10-րդ-16-րդ դարերու մամլուկյան պատմակրական ավանդույթի սկսնախբյուրները։ Քիրքը նվիրված է հայ մամլուկյան քաղաքական եւ թիվանագիտական հարաբերությունների ուսումնասիրության համար կարեւորություն ներկայացնող արաբալեզու սկսնախբյուրներուն։ Աշխատանքի հիմնական մասը ներկայացված են թարգմանական քաղվածքներ Մամլուկյան Բեդության քահին նստած 3 սուլտաններու օրոկարգունի Թիվանաբեդի պաշտոնը զբաղեցուցած Մուհիալդին իբն Աբդել-Զահիրի երգերեն, որոնք արժեքավոր դեղեկությունները կբարունագեն Գիլիկյան Հայաստանի 1260-1292 թվականներուն պատմության բազմաթիվ թերվակներու վերապերյալ։ Հեղինակի իր հաղորդումներու մեծ մասը շարադրած է որպես իրաթարցություններու անմիջական մասնագետ եւ ականատես։ Քիրքը նախատեսված է հայակետներու, միջնադարակետներու, աղբյուրակետներու եւ Գիլիկյան Հայաստանի պատմությամբ հետաքրքրվողներու համար։ Քիրքը հրադարակված է Մաքի Մոհամեդ Մահմուդ Շահրազադի հովանավորությամբ։ Քիրքի թվային դարբերակը դեղատրված է հղումով մեր գայքեչին։ Նախորդին Թուրքիայի պատկանող ռազմական ինքնաթիռները ռմբակոծեր են Իրաքի Եզդիափնակ Սինջար փնակավայրը, որը արդյունքին զոհվեր է Սինջարի դիմադրության ուժերու մեկ հրամանատար։ Հիվանդանոցին մեջ գտնվողներուն դարհանելու նպատակով շենքին մոտեցող բնակիչները եւս հայտնված են թուրքական ինքնաթիռներու թիրախը։ Ռմբակոծիչներու պատճառով մարդկանց չի աջակցված դարհանել, այսօր արդեն ռմբակոծման թիրախ դարձած է Շենգալի Սիգենիե քյուղի փուժգետրոնը, որը ռմբակոծվել է 3 անգամ։ Հարձակման հետևանքով փուժգետրոնի շենքը վնասված է գանձոհեր եւ վիրավորներ։ Տեղեկություններու համաձայն հարձակման հետևանքով 5 մարդ զոհված է։ Ռմբակոծության հետևանքով դարաձաշրջանին մեջ լարվածությունը կշարունակվի։ Հիշեցնենք, որ թուրք-ադրբեջանական ուժերը Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում նաև թիրախավորած էին քաղաքացիական ենթակառուցվածքները, բժշկական գետրոնը եւ նույնիսկ եկեղեցիները։ Ջավախքի մեջ ախալքալաքի Իլիա Ջաբջավացեի անվան թիվ 3 հանրային դպրոցին մեջ կատարված վերանորոգման աշխատանքներու պատճառով աշակերտները ստիպված կլան նոր ուսումնական դարին գրգինը սկսիլ այլ դպրոցի մեջ։
Արդեն երկրորդ տարին է Իլիա Ջավջավացեի անվան դպրոցին մեջ վերանորոգման աշխատանքներ կընթանան։ Դպրոցի երահարկ նոր շենքը կառուցվել է 2012 թվականին, սակայն հիմնանորոգվելու գարիք ունի։ Նոր ուսումնական դարվա սկիզբը 1 ամիսեն վաղած ժամանակ մնացած է, սակայն դպրոցի ներքին հարթարման աշխատանքները թերչ է ավարտված։ Ըստ վերանորոգվելու աշխատանքները անցկացվող ընկերության աշխատագիտ Տատո Ապրամիշվիլիի, մինչև նոր ուսումնական դարվա սկիզբը սեպտեմբերի 15-ը վերանորոգումը ավարտված կլինի։ Շենքի արդակին հատվածի վերանորոգումը արդեն վերջացուցած են, մնացել է միայն դպրոցի ներսի հատվածը։ Թիվ 3 դպրոցը կառուցվել է 2012 թվականին Խորո շինարարական ընկերության կողմէ։ Վրացական դպրոցի շենքը բազմաֆունկցիոնալ է։ Շենքի մեկ մասը կգտնվի Զուրաբ Ջվանյայի անվան Պետական Կառավարման դպրոցը։ Արևմտյան Հայաստանի Մարաշնահանքի Փազարջիկ Քավարին մեջ գտնվող 44 ցավներուն մեջ, որտեղ տեղակայված են հռոմեական ժամանակաշրջանի հուշարձաններ և ժայռափոր ցամփարաններ, սկսած է հնագիտական Բեղումներու երկրորդ շրջանը։ Բեղումներու ընթացքին հայտնաբերված գդաձոները քաղաքի համար գտարն է զբոսաշրջության կարևոր նախապայման։ Քարանցավներու պատմությունը թվագրված է մեր թվարգութենեն առաջ 2000 թվականին։ Կգնգալվի, որ ժայռափոր քերեսմանները, որտեղ թաղված են բազմաթիվ ազնվական ընտանիքներ, այդ թիվին թագավորներ գտարն զբոսաշրջային վայր։ Այս մասին Արցախպրեսի թղթակիցին տեղեկացուցած է միջոցառումներ ու կազմակերպման պատասխանատու Լաուրա Գրիգորյանը։ Ջամբարի գլխավոր նպատակն է բարձրացնել բադանիներու ֆիզիկական և հոգեբանական պատրաստվածությունը, ինչպես նաև անոնց ազատ ժամանցի ճիշտ և արդյունավետ կազմակերպումը։ Ջամբարի մասնակցելու համար քրանցվել կարող են 15-17 տարեկան բադանիներ։ Ջամբարի դեպոգությունը դասոր նշած է Լաուրա Գրիգորյանը և հավելեց, որ Ստեփանագերդի վերածնունդի հրապարակ են գշարժվին օգոստոսի 21-ին ժամը 9-ին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հովեր երգչախումբի կատարողությամբ, որ բաս են մեր օփերգության ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։